Անդառնում ենք մեր հաջորդ թեմային, ամփոփում ենք զարգացումները կեսօրից առաջ եւ հետո։ Այսպես Մոսկվայում ձերբակալվել է ԴԱԿ նախկին պետ Միրան Պողոսյանը եւ նա կարտահանձնի Հայաստան։ Հայաստանի դատախազությունը չի մեկնաբանել այս տեղեկությունը։ Ռուսական Telegram-յան ալիքները գրում են, որ Միրան Պողոսյանին կանգնեցրել են ճանապարհային ոստիկանության աշխատակիցները նոյեմբերի 19-ի կեսօրին Մոսկվայի Տվերսկայա փողոցում։ Նրա մոտ փախստականի վկայական է եղել եւ որ ձերբակալության մասին արդեն տեղեկացրել են Հայաստանի ոստիկանության կենտրոնական ապարատին։ Ընդ որում նախկինում Պողոսյանին արտաքսելու պանջը ռուսական կողմը մերժել էր, նշել են աղբյուրները։ Հայաստանի իրավապահները դեռևս չեն մեկնաբանում այս տեղեկությունը, ինչպես արդեն ես նշեցի։ Պողոսյանը արդեն տևական ժամանակ է, ինչ գտնվում է Ռուսաստանում, քաղաքական ապաստան էր խնդրել եւ ըստ էության թաքնվում էր Հայաստանում իր նկատմամբ դեռևս 2019 թվականից հարուցված քրեական գործերից։ Պողոսյանի առնչությամբ, սակայն, առավել աղմկոտ թեման եղավ 2023-ի մայիսին, երբ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը հայտարարեց, որ բանան ներգրող ընկերություններից մեկի ներգրած ապրանքի մեջ եղել է 1 տոննա թմրանյութ։ Ընդ որում ուշագրավ էր այն, որ դրանից 1 օր առաջ էլ Իտալիայի իրավապահներն էին տեղեկություն հայտնել, որ Իտալիայում արգավել են դեպի Հայաստան առաքվող մոտ 3 տոննա թմրանյութ։ Միրան Պողոսյանը Ռուսաստանից տեսահայտարարություն տարածեց, փաստացի ընդունելով, որ իրեն պատկանող բանանի ընկերության արկղերում եղել է 1 տոննա թմրանյութ, բայց ասելով, թե իր աշխատակիցները իբրև անակնկալ ձևով են դա հայտնաբերել, հետո կապվել են իր հետ, ինքն էլ հաղորդագրությունն ուղարկել է անձամբ Հայաստանի ԱԶՊ-ին և հայտնել տեղեկությունն ու ասել, որ աշխատակիցները պատրաստ են հաղորդագրություն տալ հայտնաբերած թմրանյութի առնչությամբ։ Սույն թվականի մայիսի 2-ին Մրքենի ՍՊՆ ստանում է բանանի հերթական խմբականակը, որի դատարկման ժամանակ պահեստի աշխատակիցներ հայտնաբերում են բանանի արկղերի մեջ տարօրինակ փաթեթներ, ինչն առաջացնում է բանվորների, վարորդների և այլ ներկա անձանց մոտ տարակուսանք։ Բոլորը շուրջ 20 հոգի մոտենում և սկսում են ուսումնասիրել, քննարկել, թե ինչ է փաթեթների մեջ։ Կարճ ժամանակ անց արկղերի տարօրինակ փաթեթներով պահունակությունը թողնելով ռամպայի վրա, անգամ պահես չտանելով, շարունակում են բանանի դատարկումը։ ԱԶՆ, սակայն, հետագայում քննելով գործը հայտնել էր, որ թմրանյութը ներկվել է Միրան Պողոսյանի համաձայնությամբ։ Ինչ վիճակում է գործն այսօր, մանրամասներ հայտնի չեն, քննությունը դեռ ավարտված չէ։ Եվ ահա հայտնի է դառնում Մոսկվայում Պողոսյանի ձերբակալության մասին։ Մինչ այժմ Հայաստանում քրեական հետապնդման ենթարկվող նախկին տարբեր պաշտոնյաների և գործիչների շարքից Մոսկվան առայժմ կարծես թե միայն ադրաղացի Լյովիկին, Լևոն Սարգսյանին է արտահանձնել Երևանին։ Դա 2020 թվականի հուլիսին էր։ Միրան Պողոսյանը կլինի արդյոք հաջորդը, իսկ ինչի դիմաց։ Թե այդուհանդերձ գործ ունենք այլ իրավիճակի հետ և տեղեկատվությունը դաշտ է նետված հետամբեմային սակարկությունների համար։ Իդեպ Միրան Պողոսյանի առնչության փառք է հիշել նաև նախահեղափոխական ժամանակաշրջանի աղմկահարույց գործը, Պանամայի օֆշորի պատմությունը, որտեղ միջազգային հետաքննող լրագրողների կազմակերպության հերթական բացահայտումներում էր նաև Պողոսյանի անունը, գրանցված 3 ընկերությունների սեփականատիրոջ կարգավիճակով, մի քանի 100 միլիոն դոլարի ծավալներով։ Նույն օֆշորային բացահայտումների շարքում էր նաև Ադրբեջանի նախագահ Ալիևը և նրա ընտանիքը։ Ընդ որում ուշագրավ է, որ այդ տեղեկությունը հրապարակվեց 2016 թվականի ապրիլի 2-ին, ապրիլյան քարորյա պատերազմի բռնկման օրը։ Ապրիլի 18-ին ԴԱԿ պետ Միրան Պողոսյանը հանրային աղմուկից հետո հայտարարեց հրաժարականի մասին, այն էլ բավականին յուրահատուկ ձևակերպումով։ Ցավում են, որ անունս արծարծվում է միլիարդավոր դոլարներ իրականում սեփականացրած Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ընտանիքի կողքին։ Անընդունելի եմ համարում, որ իմ անձը պատճառ դառնա իմ երկրի և բռնապետական Ադրբեջանի միջև քաղաքակրթական որևէ զուգահեռի, ասել է Միրան Պողոսյանը։
Իհարկե, մեկ տարի անց Միրա Պողոսյանը հանրապետական կուսակցության ցուցակով դարձավ ազգային ժողովի պատգամավոր, իսկ դրանից առաջ կարճվեց Հայաստանում օֆշորի գործով հարուցված քրեական գործը։ Այս եւ այլ զարգացումներ այս պահին քննարկելու եմ պրոֆեսոր ռեժիսոր Ռուբեն Բաբայանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բաբայան, շնորհակալ եմ մեզ հյուրընկալվելու համար, նաեւ սպասելու։ Շատ չենք խորանալու այս դեպքին, որովհետեւ իրավական որոշակի գործընթացներ է ենթադրելու, բայց զուտ մեր հետաքրքրությունը այն առումով է, որ նա մեկն է այն գեներալներից, որոնք ժամանակին քաղաքական ապաստան էին փնտրել եւ գտել Ռուսաստանում։ Հիմա, երբ որ նման տեղեկատվություն է գալիս, մտածելու, կարծում եմ, մտորելու տեղիք տալիս է, դուք առաջին տպավորությամբ ինչ մտածեցիք։ Դեք իրավական քայլեր սպասել Ռուսաստանից այսօր, կարծում եմ, միամտություն է։ Ես կարծում եմ, կան որոշակի ներքին հարցեր, ավելի շուտ չի մուծել այն գումարը, որը մուծել են մնացած մարդիկ, որոնք ազատվել են հետապնդումից Ռուսաստանում, այն, որ նա կալանավորվել է, դա դեռ չի նշանակում, որ իրեն կհանձնեն Հայաստան, դեռ ամեն ինչ արջևում է։ Եվ անկեղծ ասած, ես, այսպես ասած, չեմ տարապում ամբողջ կյանքը նրանով, երբ են բռնելու, երբ են պատժելու, նման մարդիկ շատ են, առավել ևս բարձրաստիճան, առավել ևս գեներալներ, ցավոք սրտի պատերազմը և Ղարաբաղյան պատերազմը բացառություն չի, նաև առիթ էր շատ և շատ բարձրաստիճան զինվորականների հարստության, այն ինչ որ կորչում էին ազատագրված տարածքներ կամ օկուպացված տարածքներ, իրականում մեծ բիզնես դաշտ էր իր հեկերով, իր հանքերով և ուրիշ ոչ օրինական գործունեությունով, որոնք հարստացում էին որոշակի մարդկանց։ Դա թավոք սրտի օրենք է, ժամանակին Նապոլեոնը ասել էր, երբ իմ գեներալները սկսեցին հարստանալ, ես կորցրեցի բանակս։ Պատմությունը կրկնվում է, մենք այստեղ ինչ-որ հեծանիվ չենք հնարում, առավել ևս սպասել, որ Ռուսաստանը շարժվում է զուտ օրենքի տեսակետից, Հայաստանը ներկայացրել է համապատասխան փաստարկներ, նա ուսումնասիրել է։ Ժամանակին ախր եղել է, Ռուսաստանը մերժել է, և դա է հետաքրքիր։ Դե ուրեմն այնտեղ ներքին հարցը, ես կարծում եմ, չի վճարել այն գումարը, որը պահանջել են իրենից Ռուսաստանում, կվճարի, կազատվի։ Պարոն Բաբայան, Ռուսաստանի վերջին հրետորաբանությունը Հայաստանի ուղղությամբ տարօրինակ կերպով բավական մեղմ է, որովհետև այս վերջին շրջանում շատ շրջանակներ այն տարբեր տաղավարներից հայտարություն էին անում, որ Ռուսաստանը բավական վտանգավոր թշնամի կարող է, հակառակորդ կարող է լինել, և ինչ-որ առումով նաև հասարակության մեջ վախի մթնոլորտ փորձում էին սերմանել։ Հիմա Ռուսաստանը այդ բոբոյի կերպարով չէ, ինչով է պայմանավորված, ինչ տակտիկա է ձեզ։ Այն, որ Ռուսաստանի հայտարարությունները ձեր որոշմամբ բավականին մեղմ են, չի նշանակում, որ Ռուսաստանը դարձել է պակաս վտանգավոր, մեկը մյուս հետ բացարձակապես կապ չունի։ Սովետական Միության պլուզումից հետո, երբ մեր Բալտյան հանրապետությունները հրաժարվեցին մտնել ԱՊՀ շրջանակների մեջ, միանգամից ցույց տվեցին, որ իրենց ուղին դա Եվրոպա է, և այլ, շատ-շատերը իրենց ոչ թե մեղադրում էին, այլ հարց էին տալիս, ինչու այսօրվա Ռուսաստանը ժողովրդավարական երկիր է, ոչ մի սպառնալիք չկա այդ երկրից աշխարհին, առավել ևս դες ինչու եք նման ուրեմն քայլեր ձեռնարկում։ Պատասխանը շատ պարզ էր. Ռուսաստանը միշտ վտանգավոր է, նա կարող է այսօր լինել արջի տեսքով, վաղ նապաստակի տեսքով, բայց միևնույն է, այնտեղ կան գայլի ժանիքներ մշտապես։ Սա ոչ թե մեղադրանք է, սա ոչ թե հորետեսություն է կամ լավատեսություն է, սա իրականություն է։ Երբ դու ճիշտ ես գնահատում իրականությունը, այդ ժամանակ դու սկսում ես նաև ճիշտ քայլեր ձեռնարկել։ Մենք հաճախակի տեսել ենք Ռուսաստանի մեջ այն, ինչ ինքներս ենք ուզել տեսնել, այլ ոչ թե այն, ինչ որ նա կա։ Մենք հաճախակի ճանաչել նաև Ռուսաստանը։ Այո, մենք
ուստի չեն կուզեցել ճանաչել։ Այն փաստերը, որոնք չեն տեղադրվում մեր այս մշտական բարեկամի ուրեմն կարգավիճակի մեջ, մենք պարզապես այդ ուրեմն փաստարկները հեռացնում ենք մեզնից։ Իրականում Ռուսաստանը շարժվում է շատ պարզ տրամաբանությամբ, այս տարածքի իմն է։ Ես կրվել եմ Պարսկաստանի հետ, իմ զինվորներն են այստեղ զոհվել, ես գրավել եմ այս տարածքը, ես եմ գրավել այս տարածքը, ոչ թե դուք եք ազատագրվել։ Եվ մի նարատիվ էլ կա, ասում են, անկախությունը մենք ենք շնորել ձեզ, այդտեղ էլ կա, որտեղ նույն ձևով իհարկե բոլոր սովետական հանրապետություններին եւ ոչ միայն սովետական հանրապետություններին, նրանք կարող են համարել, որ անկախությունը իրենք են շնորել։ Եվ սա է մոտեցումը։ Երբ դու հասկանում ես այդ մոտեցումը, դու հասկանում ես նաև ինչ քայլեր դու պետք է անես։ Ոչ թե կռվես պատմության հետ, փորձես այդ պատմությունը փոխել, պատմությունը եղել է, բայց այսօր դու առաջնորդվում ես ուրիշ մոտեցումով, որ քեզ պետք է ունենալ ամուր անկախ պետություն, ժողովրդավար, որը ինքը կընտրի, թե ինչ ուղի է նա, ինչ ուղիով է նա ուզում գնալ, ով է լինելու իր երկրի տերը, և ինչ հարաբերությունները ունենալու բոլորի հետ, վերջ, սա է, մի մեծ բան չի, սա յուրաքանչյուր այն պետության համար, որը փորձում է կայանալ որպես պետություն, պարտադիր պայման է, ուրիշ բան չկա։ Մնացած բոլոր արդարացումները բերում են պետության փլուզմանը և չգոյացմանը, եթե կարելի այդպես ասել։ Նիկոլ Փաշինյանը վերջերս խորհրդանում բյուջեի ներկայացմանը մի հայտարարություն էր արել, դրան կուզեմ անադառնանք, ասում եք, կանգնած ենք մեր պետության ֆունկցիոնալ նշանակության վերագնահատման անհրաժեշտության առջև։ Հայաստանը ոչ թե պլացդարմ կամ ֆորպոստ է իր սահմաններից դուրս մշակված և իր սահմաններից դուրս պլաններ իրագործելու համար այլ սեփական քաղաքացիների անվտանգությունը, բարեկեցությունը և երջանկությունը ապահովելու միջոց։ Պետությունը պետք է առաջնորդի բացառապես այս նպատակների իրագործմանը, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Տեղավորվում է ձեր ասածի տրամաբանության մեջ։ Ես կարծում եմ, այո, և վերջ ի վերջո Նիկոլ Փաշինյանի այդ ձևակերպումները, պլացդարմ և ֆորպոստը, հեղինակային իրանք չունեն իր կողմից, մենք գիտենք, որ դրանք օգտագործել են ռուս բարձրպաշտոնյաները, ընդ որում Հայաստանում, ընդ որում դա իսկապես մտածողության հարցը, ընդ որում ամենացավալին, որ մենք ինքներս ենք համաձայնվել ադդերի հետ և հաճախակ ինքներս ենք ասել, Ռուսաստան, մենք քո ֆորպոստն ենք, բարեկամի քո ֆորպոստին լավ նայել, բայց ֆորպոստները հաճախակի, ավելի շուտ ֆորպոստները հավերժական չեն և դա կապված է ոչ միայն ֆորպոստի բնակիչներից, այլ հաճախակի նաև տիրոջ, որը փորձում է նաև որոշակի վերադասավորումներ անել, ինչը մենք տեսանք 20 թվականի պատերազմի ժամանակ, երբ Ռուսաստանը համարեց, որ Կովկասում նա պետք է անի որոշակի վերադասավորումներ, որը ապագա ուկրաինական պատերազմում իրեն ավելի ձեռնտու կլինի այդ վիճակը, ես այդպես եմ կարծում, ուղղակի ես սխալվում եմ։ Համենայն դեպս ես ամբողջովին համաձայն եմ այդ տեսակետի հետ, ոչ թե որտեղ համաձայն եմ միշտ Նիկոլ Փաշինյանի ասացի հետ կամ համաձայն չեմ, երբ արտահայտվում են այն մտքերը, որոնք քեզ հարազատ են, համաձայնվում ես, երբ հակառակը չես համաձայնվում, անկախ նրանից թե ով է դա արտահայտել։ Դուք 20 թվականի պատերազմին անդրադարձեք, պարոն Բաբայան, մի քանի օրից ավարտվում է 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող քննիչ հանձնան ժողովի ժամկետները և ըստ էության ավարտվում է աշխատանքը։ Ակնկալիքները միշտ եղել են, որ հայասարակությունը ի վերջո պետք է իմանա, ինչ կատարվեց եւ այլն եւ այլն։ Տեղեկություններ եղան իհարկե ոչ պաշտոնական, երբ որ նաեւ ապրիլյան պատերազմի հանձնան ժողովի վերջնական զեկույցը եղավ, դա չհրապարակվեց այն պատճառով, որովհետեւ թույլ չտվեցին Հայաստանին հրապարակել, ըստ էության այն տեսակետները կային, որ Մոսկվան դա թույլ չտվեց, որովհետեւ թելերը տանում էին հստակորեն այնտեղ։ Հիմա երբ որ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները արդեն բավական պարզ, բաց հրապարակային են, խութերը, խոչընդոտները, խնդիրները, հիմա երբ որ Հայաստանը բավական ակտիվորեն արևմուտքի հետ է գործակցում, ժամանակը չէ, որպեսզի հայասարակությունը
Իրերը իրենց անուններով իմանա նաև այդ հանձնաժողովի եզրակացությունում։ Ի վերջո դա պետք է լինի հրապարակավ, թե ոչ։ Դուք ինչ ակնկալիքներ ունեք։ Ես չեմ կարծում, որ կան բոլոր փաստերը, ամենից հայտնի են բոլոր փաստերը, որտեղ շատ ու շատ դերակատարներ իրականում դեռ չեն ասում ամեն ինչ, հազարը մի հանգամանքից ելնելով։ Մենակ ինձ շատ է հետաքրում իրական հարաբերությունները Հայաստան-Ռուսաստան Սերժ Սարգսյանի ժամանակ, անկեղծ ասած։ Եթե Ռոբերտ Քոչարյանի ժամանակ իմ համար քիչ թե շատ պարզ է, Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ պարզ է, ապա Սերժ Սարգսյանի ժամանակ դա այդքան միանշանակորեն, այսպես ասած, պրո-ռուսական քաղաքականություն չէր, եւ հարաբերությունները, այո, եւ հարաբերությունները հաստատ ունեին շատ ենթատեքստեր։ Կխոսի, նա անպայման չի, որ դա լինի ուրեմն դատականատյանում, դա կարող է լինի հուշերի միջոցով, իմիջիալով, որոնք հաճախակի բացահայտում են շատ հետաքրքիր ուրեմն իրողություններ։ Ես կարծում եմ, որ պետք է արձանագրել որոշակի փաստեր։ Ես համարում եմ, որ Հայաստանի բոլոր այն իշխանությունները, որոնք չեն կարողացել խաղաղություն հաստատել իրավական տեսակետից, ոչ թե ժամանակավոր, դա խողած են եղել։ Եվ եթե այս իշխանությունն էլ չկարողանա դա անել, նաև դա խողած կլինի։ Բայց հստակ է, չէ՞, որ իշխանությունից միայն կախված չէ։ Մենք տեսնում ենք Ադրբեջանը ինչպես է տորպեդահարում գործընթացները։ Ես կարծում եմ, բոլոր դեպքերում նաև կար ոչ անկեղծ խոսակցություն սեփական ժողովրդի հետ։ Հայաստանի իշխանությունների։ Եվ այստեղ իշխանությունների, իհարկե։ Մենք հիշեք, մենք ինչ էինք ասում, մենք ինչպես էինք ներկայացնում, մինչև հիմա ինչպես ենք ներկայացնում, մենք էլի փորձում ենք մեր պարտությունը 44 օրվա պատերազմի բարդել որոշակի մարդկանց վրա, կոնկրետ մարդկանց վրա։ Ինչ-որ մարդիկ դավաճանել են, ինչ-որ մարդիկ չեն կատարել, դա միշտ էլ եղել է, դա միշտ էլ կա։ Դա կար եւ Ուկրաինայում, դա կար եւ երկրորդ համաշխարհային պատերազմում, սովետական միությունում մի ամբողջ բանակ Վլասովի ղեկավարությամբ անցավ թշնամու կողմը։ Խնդիրը դա չի, խնդիրը թշնամիների քանակը չէ, պետք չի սեփական պատմությունը մշտապես այդ սև գույնով ներկել, որ մենք մշտապես եղել ենք դավաճանների զոհը, այդպես չի, մենք հաճախակի եղել ենք մեր մտածողության զոհը, մեր կարծրատիպերի զոհը, մեր ոչ ռեալ ժամանակի ընկալման զոհը։ Եվ ես կարծում եմ, որ ընդհանուր մեղքը նույնիսկ չգիտակցված, նույնիսկ թյուր ըմբռման, երբ դու խոստովանում ես դա, շատ ավելի օգտակար է լինում, քան գտնել պարզապես ինչ-որ մեկին, հայտարարել են մեղավոր, համարել, որ դու ամբողջովին, այսպես ասած, սպիտակ ես և անթերի, և շարժվել նույն ձևով առաջ, որտև եթե դու քո սեփական մեղքը չես ընդունում, իսկ սեփական մեղքը, համատարած մեղքը, ես կարծում եմ, դա պետական արժեքները ստորադասել ազգային արժեքներ, եթե կարելի այսպես ասել, այն ինչ առաջնային է գաղութի համար, մենք բերեցինք ու համերեցինք, որ դա ավելի արժանի է պետության համար։ Գիտեք, հաճախակի սեփական օրինակի վրա այդքան էլ լավ չի երևում, որտև դու ավելի շահագրգռված կողմ ես և այդքան օբյեկտիվ չես կարող նայել քո սեփական պատմությանը, բայց երբ նայում ես, օրինակ, օտարի պատմությանը, շատ ու շատ պատկերներ ավելի լավ են երևում։ Եվ այդ տեսակետից, եթե թույլ կտաք, պարզապես մեկ րոպե, կբերեմ զուգահեռ Իսրայել և Պաղեստին։ Մակը որոշեց, որ պետք է լինի երկու պետություն։ Հրեաները որոշեցին կառուցել պետություն շատ փոքր հողատարածքի վրա, 10,000 քառակուսի կիլոմետր։ Պաղեստինցիները որոշին, որ ոչ, պետություն կառուցելը խնդիր չէ իրենց համար, իրենց համար խնդիրը նա է, որպեսզի Իսրայել այդտեղ պետություն չունենա, ազգային խնդիր, այսպես ասած, իրենց համար ավելի կարևորվեց։ Եվ մինչ այսօր
Նրանք ավելի շատ առաջնորդվում են այս իրենց ասած ազգային խնդրով, եթե մենք լսենք, թե ինչ են ասում իրենց ղեկավարները, մենք կհասկանանք, որ այն ինչ-որ բան սխալ է այդտեղ, մեր համար զոհերը նշանակություն չունեն, ասում են նրանք, մեր համար պետություն կառուցելը խնդիր չէ, մեր համար խնդիր է, որպեսզի այդ հողում չապրեն հրեաները, նրանք չէին դնում այդ տեսակ խնդիրին, նրանք չէին վռնդում արաբներին իրենց տարածքի դորտեղ, նրանք պետություն էին կառուցում, Իսրայելում կան արաբական համալսարաններ, դպրոցներ, պատգամավորներ, մոտավորապես 1.5 միլիոն արաբ ապրում է եւ աշխատում է, եւ իրենք իսրայելի քաղաքացիներ են, ինչու է այդպես, որտեղ նրանք պետություն են կառուցում, որտեղ պետության սկզբունքները ու գաղութի սկզբունքները շատ խիստ տարբերվում են իրարից. Մեզնով վերջին շրջանում է կարծես թե այդ օրակարգը դիսկուրսի մեջ մտել, հա, պետություն, Նիկոլ Փաշինյանն էլ վերջերս հայտարարեց, որ եթե սիրում ես երկիրդ, պետք է պետությունդ ուժեղացնես եւ այլն, հա, բայց դուք ունեք հույս, որ մեր հասարակություններ ի վերջո այդ գիտակցմանը կգա, կամ գուցե եկել է, դուք ավելի լավ գիտեք, որովհետեւ մենք միշտ ազգայինով ենք առաջնորդվում, մոռանալով պետությունը, պետականությունը, հոգատարությունը այդ պետության հանդեպ, որովհետեւ ազգայինով գուցե ավելի հեշտ է, հա, պաթոսը շատ է, լավ է, լավ է հնչում, այս առումով մենք որ փուլում ենք։ Ի տարբերություն շատ եւ շատ ազգայնականների, ես հարգանքով եմ վերաբերվում սեփական ժողովրդին եւ չեմ կարծում, որ նա տարապում է մտքի տկարությամբ, հակառակ, ես համոզված եմ, որ մարդիկ գիտեն մտածել, կարող են վերլուծել, առավել եւս կարող են տեսնել, թե սխալ ուղին ինչ փակուղի եւ ինչ ողբերգության բերեց մեզ, եւ կարող են չկրկնել։ Զարմանալի բան է կատարվում, եթե նկատել եք, ազգայնականները տանել չեն կարողանում սեփական ժողովուրդ, նրանք համարում են, որ ժողովուրդը արժանի չէ իրենց, եւ իրենք զոհաբերում են իրենց հանուն այս ժողովրդի, որը պարզապես արժանի չէ իրենց, այս ամենավտանգավոր բանն է, ես այս ժողովրդի մի մասն եմ, ոչ լավը, ոչ վատը, ես հասարակ մարդ եմ, իրականում, ես ճիշտ եմ ասում, ես այսպես ասած ստեղ խապկանքներով չեմ զբաղված, եւ ես մտածում, որ եթե ես եմ հասկացել որոշակի բաներ, ես ինչու պետք է մտածեմ, որ ուրիշները չեն կարող հասկանալ, ես ինչով եմ ուրիշներից լավ, մենք անցել ենք նույն պատմությունը, նույն այդ 30 տարվա պատմությունը, իր եւ հերոսական է ջերով, եւ խայտառակ է ջերով, եւ մենք իրավունք ունենք հիմա ստապ գնահատել, ինչու ենք մենք եկել ու կանգնել այս, այսպես ասած, կոտրած դաշտակի առաջ, եւ որ կա իսկապես այստեղից ելք, կա ճիշտ ճանապարհ ընտրելու, պետք է պարզապես գերխնդիրը լինի նաև բոլոր ազգային հարցերը լուծելու համար պետություն կառուցել։ Շնորհակալ եմ, հենց այս կարևոր նոտայի վրա էլ ավարտենք, պարոն Բաբայան, շնորհակալ եմ հետաքրքիր արձանագրումների համար։ Մեր հեռուստադիտողներին եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, զրուցեցի պրոֆեսոր ռեժիսոր Ռուբեն Բաբայանի հետ։ Կարծում եմ ճիշտ ժամանակն է, որպեսզի նրանք, ովքեր այս պահին դիտում են մեր ուղիղ եթերը, բաժանորդագրվեն YouTube-յան մեր ալիքին։ Եվ նաեւ կարճատև դադարից հետո կվերադառնանք տաղավար եւ կամփոփենք օրվա լուրերը։